Artemi Okeşunor Devarte Bulumyan Serasvanutene Verabro Artemi Baron Joseph Mancikyan Seriz Nohter Yeparegamner Ankam Yevs Sahat Mesrob Ay Kristonya Varjani Ndanike Havakvaze Hişelu Yev Harkelu Mer Mevges Milyon Nahadakner Osmanyan Bedutuna Şanas Lman çınçel hayaska asigren yev dretsnel amemek hay sayn. Aha inisun hink dariner ansan hay ahavol batmagan eşeren yev aysur hayaska uni ir hay yegevetsin hay tıbrosa hay gusak sutyuna hay gazmage butyunera yev menk miyat sayn vorbes mekoki ner nahadat nerun saynova gisayn tul kegan karabalutyan որ հայը կա եւ ինի քոյդեբե եկեք սելներ սելն եկեք բոդն գայս իհարկան սերնա հրապերուն մեկ բարյան դուրտուկենա եւ երկու բի շարնագին Thank you.
ayrıca bir kere ortak arkaya aşağı göklerde tırna zanraklı yok günü hakem gidik ya yerkü.
Վեցեր գրքեր շղթեր հավասարություն են։
Oh,
հայելեցինք մեր այս համեստ և ոգիտ հայտակիրը։ Մեր աշակերտները շատ աշխատեցան, որ եվ իրենց լավակույնը դադարեցին, որպեսի դուք վայելեք իրենց։ Այժմ հաջույքն ունի ներկայացնելու Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի հոգևորականներին հոգեշնորդ դեր Բարթև Վարդապետ Գյուլինյանը, որ Արևմտյան թեմի առաջնորդ Մուշե Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի դատարկությամբ մեր այսօրվա պատգամավորն է։ Հայր Բարթև Գյուլինյան Արևմտյան թեմի քրիստոնեական բաժանմունքի վարիչներն է և իր առօրյաքավոր ձերն անգախ անդարբեր շրջաններու մեջ աստվածաշունչի սերբողություններ կկատարի։ Մենք անգամ շնորհակալ ենք Հայր Բարթևին, որ իր բազմասպաղ ժամերեն մեզի ալ առիթ ընձայեց, և շատ ուրախ ենք, որ այս օրին կհոսեն, և մենք պատրաստ ենք զինք լսելու։ Նամեցեք արսում։ Հրչումը գա, որ ազատ երկրի մեջ կջախրեր, որսորդ մը գզարդե և գինահ կենին, մարդ մը գկտնե զինք և գտեսնե, որ հրչումի թևը վիրավոր է, գխնամե, կովը գբահե, ժամանակ մը վերջ հրչումը գարոտչանա, նախկան հրչիլը Հրչումը գուզե իր երախտակիտությունը հայտնել և գարձնել զինք ազատովին։ Ինչպես կրնամ իմ երախտակիտությունը սկեզի հայտնել։ Ինչ գուզես ուդամ կեզի։ Ազատարար իրեն գսել։ Կեզ մեր շատ պան չեմ ուզել։ Միակ պանը, որ կեզ մեր ուզեմ, կու տևերը տեմ։ Հրչումը հայ ժողովուրդ է սիրելներ։ Հեվերը ասպյուրի և Հայաստանն է։ Մենք ազատ երկրի մեջ կջախրեինք։ Մենք պաց աստուծո ստերձած աշխարի մեջ կջախրեինք։ Եվ դուր կհարվածեց մեզ։ Իսկ այսօրվան Արևմտյան ամբողջ պետությունը, որ մեզի կներկայնա Փարիզ Սամարացիի արտաքին տարածով, սակայն ներքնապես գեղց պարիսեցիությամբ, գրխնամեմ ես, և հիմա, որ մենք առողջացած ենք աշխարի մեջ, պրոտոկալային նոր ազատությունի սկուզե գաշկանտել, ասելով, համը չեմ ուզածս ես մեմ, միայն ձեր տևերը, ձեր ազատությունը, ձեր ինքնությունը։ Յուրականչուրը սիրելներ, որ այստեղ եկած ենք հարցա, ով ենք մենք։ Իմ այրս դերզորի անաբադի մեջ ստնացել։ Ես ամեն արի, որ երդամ դերզոր գայցել եմ, և մորս զրնտավայր գայցել եմ։ Եվ որ փոքր էի ուրախությամ գերտարի։ Հիմա որ մեծա, ինձ ինքիս միշտ հարց ուտամ, ինչու մայրս դերզորի մեջ ծնավ, ինչու ես սպիրկի մեջ ծնավ, ինչու թունը սպիրկի մեջ ծնավ, ինչու մեր ընտանիքին մեջ ամեն մեկ անց դարբեր տարակ ծնավ։ Եվ այս բոլոր ինչուներում պատասխանը սիրելին է մեկ դեղ գահանքի, որը դերթուրքը մեզ չարտեց։ Պատմաբաններ պետք ունին, որպեսի հաստատեն, թե ցեղասպանություն դեր ունեցած է կամ ոչ։ Ցեղասպանությունը եղած է և անոր արդյունքը մենք ենք։ Եվ ամեն տարի սիրելիներ մենք կավակինք, որպեսի մեր ապրիլյան նահատակներու հիշատակը ոգի գոչենք։ Ոգի գոչել գնշանակե հոգին գանչել, իրենցնով ապրիլ, իսկ նահատակ, ինչ կնշանակ է նահատակ։ Նահատակը այն անցն է, որ միշտ պատերազմի մեջ առաջինքի ձիբրայի։ Անոնք են, որ գնահատակնին։
եւ մեր 2.5 միլիոն նահատակներ եղան ճիշտ մեր հավատքի առաջին զինվորները, մեր ինքնության պահպանության առաջին զինվորները, մեր լեզվի պահպանության առաջին զինվորները, այլ խոսքով եղան առաջատեր առաջին դարը, որ իրենք նահատակվեցան, այսինքն հերոսացան, որեն նահատակին կնշանակե հաղթել, նահատակին կնշանակե կապչությամբ հիմակրավել ամեն տեսակ դժվարություն, հետևաբար նահատակած օր դոնել կնշանակե հաղթողներու օր դոնել, եւ մենք այսօր լաց ու ողջ չենք ներ, մենք հաղթողներու հիշատակը կդոնենք, եւ մենք այդ հաղթական երկին մասնակից կդառնանք, եւ որ զիրենք ոգեգոչենք, մեր կյանքի մեջ կգրենք, մեր դեր Հիսուս Քրիստոսը սա, աշխարհի մեջ շատ նեղություններ կունենաք, բայց կաչալերվեցեք, որովհետեւ ես հաղթեցի աշխարհը, մենք հաղթական տիրոջ, հաղթական զավակներն ենք, հաղթական ժողովուրդի հաղթական մնացորդ ենք, եւ անոր համար է, որ հաղթությունն է, որ ունենք մեր ժողովուրդին, հաղթություն, որ հարություն է, հարություն, որ հաղթություն է, ըստայեմ ամենքս կարտացել ենք, սիրելիներ, ես եկել Մարգարիի այն սկանչելի դեսիրքը, որ 37-րդ գրքու մեջ կգարտանք, եւ հրեա ժողովուրդը անցյալին Հաբելոն գերի դարվեցավ, 70 տարի շարունակ Հաբելոնի գերության մեջ սկսավ ինքը դարդրնվի, հասմաթիվ հրեաներ մերան, հասմաթիվներ հուսահատեցան, հուսալընկնեցան, եւ գիտենք, որ ամենեմեծ շարթը հուսահատությունն է, եւ այնադեմ Աստված Եզեկիել Մարգարեին դեսիրք մտավ, դեսիրք եդելիարն էր, Աստված Եզեկիել Մարգարեին տարավ հովիտիմը մեջ, ծորիմը մեջ, ուր անհամար չորցած ոսկորներ կային, եւ Աստուծո ցայն եկավ եւ հարցուց Եզեկիել Մարգարեին, Մարգարե, մարդու որդի, այս ոսկորները գրնան վերստին գենթանանալ, Մարգարեն զարմացավ եւ ասավ, դեր անիկա միայն տուն գիտես, եւ Աստուծո ցայնը իրեն ասավ, Մարգարեացի, որպեսի այս բոլոր ոսկորները գազմվին, միս, չիղ ու մգան առնեն եւ ոտքի դանքնի, եւ Մարգարեն Աստուծո ասացին մեզ, եւ Մարգարեացան, հանգած այդ դարդրնված, չորցած ոսկորները սկսան իրարու քով քալ, եւ մարմիններ դասնեն, ու ապա այդ ոսկորներու վրա սկսան շիղեր երեդին, սկսան մրգաններ դասմվին, եւ վերջապես մորթով ծածկվեցան, եւ ահավասիկ այդ չորցած ոսկորները դարձան մսեղեն, գույներ, մարմիններ, երկրորդ անգամ լալով Աստուծո ցայնը Եզեկիել Մարգարեին եկավ եւ ասավ, մարդու որդի, այս չորցած ոսկորները, որ հիմա մարմինը ստացան, գրնան նաեւ շուն չստանալ, Մարգարեն ասավ, դեր անիկա միայն տուն գիտես, Աստված ասավ Մարգարեին, Մարգարեի ծիր, որպեսի շունչը կճի անոնց վրա, եւ երբ Մարգարեացավ Եզեկիել Մարգարեն, շունչը մնավ այդ մսեղեն մարմիներու մեջ, եւ գենթանություն եկավ, եւ բոլորն ալ բանակի մեջ պատրաստված եցան, եւ բոլորն ալ ողջունցան, երրորդ անգամ լալով դերը այս անգամ հաստատուն կատարեց, եւ խոստում կատարեց ասելով, Մարգարե, որդի մարդո, այդ ոսկորները, որ գտեսնես, որոնք գազմվեցան, եւ այդ մարմինները, որոնք շունչ արին, անիկա Իսրայելի ժողովուրդն է,
Ես ձեզ գերեզմաններեն դուրս պիտի բերեմ։ Իմ հոգիս ձեր մեջ պիտի դնեմ։ Եվ ձեզ ձեր երկիրը պիտի հարցնեմ։ Եվ երբ ես եկեմ մարգարեմ այս մարգարեությունը ժողովրդի լսա, այդ հոգեպես ընջված ժողովուրդը վերսին առություն արա եւ դարձյալ իրենց պայքարի մեջը հարադևեցին մինչեւ որ հասան իրենց երկիրը։ Այդ նույն մարգարեությունը, սիրելիներ, նաեւ այսօր կատարված է եւ կկատարվի, ուտականին պիտի կատարվի մեր ժողովրդի կյանքի մեջ։ Անոնք, որոնք դերձորի անապատի բացեր են, անոնք, որոնք դերձորի անապատի մեջ կալած են, գիտեն թե ինչ կնշանակե անապատ, գիտեն թե ինչ կնշանակե 1.5 միլիոն նահատակներ անցել այդ դատության մեջ, սարսափելի դատության մեջ կալել անձայրացիր անապատի մեջ։ Եվ մինչև այսօր դերձորի անապատի շատ մվայրերում մեջ, երբ հողը մեկոն քաշես, դագեն չորցած ոսկորներ գերեն։ Չորցած ոսկորներ իմ մեծ որս եկու մեծ որդ, իմ մեծ որս եկու մեծ մորդ, իմ կրոջս եկու կրոջդ, իմ եղբորս եկու եղբորդ։ Եվ այդ ոսկորները, սակայն սիրելիներ, անապատի մեջ չորցած չմնացին։ Այդ ոսկորները, որ այսօր կան, վկայություն են մեզ յուրաքանչյուրի ծաղկման համար, ծննդյան համար, հարության համար։ Աստված Եզեկիել մարգարեի տեսիրքը նաև իրականացուց հայ ժողովրդի կյանքի մեջ, որով եւ մենք դերձորի մեջ թաղված չմնացինք, մենք հարություն արինք։ Աստված իր շունչը վերսին տապեց մեզ մեր յուրաքանչյուրի վրա, յուրաքանչյուր զավակի վրա, յուրաքանչյուր հայու վրա, եւ մենք այսօր գրգի անգամ մեր ոսկորները իրարու միացան, միս չիղ մտան ստացան, եւ Աստված իր հոգին տապեց, եւ հայու հոգին արդասամեցան, հայու հոգին այս զավակներն են, հայու հոգին մենք են, հայու հոգին մեր լեզուն է, մեր հավատքն է, հայու հոգին մեր ամբողջ ինքնությունն է։ Եվ սակայն դագավին Աստված իր խոստումներուն համադարին է գսել Սուրբ Գիրքը։ Աստված միան մեզի հարություն չտվավ, այլ նաև պարգի Աստուց, ինչպես մարգարեին ասաց էր, ձեզ ձեր երկիրը պիտի վերադարձնեմ։ Աստուծո ազատ պատ, մենք այսօր ունենք նաև մեր երկիրը։ Աստված մեզի տվավ նաև այն հողը, որ կկոչվի Մայր Հայաստան, այն հողը, որ մեր հայրերու, մեր նախահայրերու, ծնողներու արյունով է, որ շավախված է։ Սակայն մենք մեր տադին մեջ մարդվողական պիտի չմնան։ Հրեա ժողովուրդը 2000 տարի շարունակ ամեն տարի սա, քան տարի Երուսաղեմ, եւ 2000 տարի մեջ իրականացավ իրենց երազը։ Մենք ամենքս առանց հուսահատելու եւ ոչ էլ պարզապես սկացական ըլլալով անդերց ասենք քան տարի այսինչը։ Մենք ընդհանրապես սիրելիներ գծիծաղինք, որ իրան պիտի իրականանա այն օրը, երբ մենք մեր պատմական հողերը պիտի ցերծենք։ Մեզ մեր յուրաքանչյուրը պետք է իր ձվողական, հայրենակցական այդ վայրին համարսե, քան տարի Բիգրանագետ, քան տարի Վան, քան տարի Մուշ, քան տարի Էրզրում, քան տարի Մարաշ, քան տարի Ադանա, քան տարի Այնքապ, այլ խոսքով ամեն մեկ հայ իր ընտանիքին մեջ, իր զավակները պետք է այդ շունչով դաստիարակե, հույսի շունչով։ Այապես մենք ինչու՞ համար կպայքարինք։ Մենք չենք պայքարիր ադերություն ունենալու համար Թուրքին դեմ, մենք պայքարինք արդարությունը հաստատելու համար, մենք պայքարինք մեր իրավունքը ցերծելու համար։ Եվ իմաստու մարդը ասել է, արդարությունը չի դրվի, արդարությունը գարնվի, եւ գարնվի պայքարով, գարնվի աննկուն կամքով, գարնվի առանց հուսահատելու,
Գառնվի հավատքով եւ դեսիլքով։ Արամս դեսիլքի մենք մեր ժողովուրդ ենք։ Սիրելիներ։ Մենք հայրենիքի երկու կապին։ Երկար ժամանակ մենք արամս հայրենիքի ապրեցինք։ Բայց այդ հողային հայրենիքը դեռ բռնակրաված է։ Դեռ 70 տարիներ շարունակ կգտնվի մեր համայնավար ռեժիմի դակ։ Սակայն յուրականչուր հայու հոգին մեջ կար հոգևոր հայրենիքը։ Եվ այդ հոգևոր հայրենիքն է, որ մեզ բրգած զբաղեց, որպեսզի մենք կարողանանք այսօրվան հայրենիքին արժան առնել։ Վայան ասկին, որուն մեջ հոգևոր հայրենիքը կմեռնի։ Շարտը միայն այն չէ, որ մեկ ու կես միլիոն նահատակվեցավ, ավելի սարսափելին կա, եւ որ մենք այսօր ըսպիրտի կյանքի մեջ նման չարտվում։ Եվ թուրքը չէ, որ միլի չարտ է մեզ, հաճախ լսած է սպիտակ չարտ, ջերմակ չարտ։ Ինչ է ջերմակ չարտը? Ջերմակ չարտը կիդակցության, ազգային կիդակցության համդվինն է։ Ջերմակ չարտը մեր լեզվի նահանջն է։ Ջերմակ չարտը մեր հավատքի սպառումն է։ Ջերմակ չարտը մեր մշակույթին համտեղ անդարբերությունն է։ Ջերմակ չարտը օդարամոլությունն է։ Եվ այս բոլորն են, սիրելիներ, այս բոլորն են, որոնք մեզի գրնան իսկապես թաղել այս անգամ ոչ թե անապատի մեջ, այլ փառկաված երգրիմը մեղքերու մեջ, ազատության մեջ։ Անոր համար, ես մի յուրականչուր այսօր հարցյալ եզերկե մարկարեի դեսիլքով պետք է ապրի։ Առանց դեսիլքի մարդը հջացած է։ Ով որ դեսիլք չունի, անիկա չի կարող առաջանալ։ Առանց դեսիլքի մարդը չի կարող առաջանալ, ոչ իր կյանքի մեջ, ոչ իր գործի մեջ, ոչ իր աշխատանքներու մեջ։ Մարդը կտադաբարտվի առանց դեսիլքի ջահջանալու, հջանալու։ Եվ մենք, սիրելիներ, դեսիլքներ ունեցող մարդիկ ենք։ Ինչպես Սեփանասերձը, մենք արյան դանչեր ունենք դեռ շատ, անգադար դենչեր։ Անգադար դենչեր են, սիրելիներ, որ մեր զավակները իրենք հալ հասցերակին հայու շունչով և նույն շունչը փոխանցեն քալիքներում։ Անգադար դենչ է դակավին, որ մենք մեր թադի, արդար թադի կատարումը տեսնենք։ Անգադար դենչ է, և պարցյալ մենք ասկովի կանենանք մեր հայրերու այունով շաղախված երկրի վրա, ասատ կերվով հայրները երկեն։ Անգադար դենչ է դակավին, որ մենք մեր հայրենիքի սրբություն անդիսացով Արարատը, որ չծգենք անդունի, երբ մերենք մեր դունը։ Անգադար դենչեր շատ ունիմ տակավին։ Եվ անոր համար, ավրիլ 24-ը, սիրելիներ, որ այսօր մենք մեր հիշատակենք, մեր չէ գրացնի մեզի համար պարզապես օրվանը խորհրդին, օրվը, որ բոլոր հայերքով կովի ուկան, ուկան կամ չեն կա։ Ավրիլ 24-ը մեզ համար պետք է վերածվի ամենօրյա շունչի, ամենօրյա կամքի, ամենօրյա ներկայության։ Եվ մենք այն ավելի իսկապես թուրքի ծրագիրը չրանց կլանք, երբ մեր զավակները իսկապես հայախոս ընան, երբ մեր հոգին իսկապես ազգային շունչով լեցվի, երբ մեր երակներուն մեջը իսկապես մեր քրիստոնեական մաքուր անաղարտ այունը հոսի, երբ մենք այլ խոսքով մեր ինքնությունը պահպանենք ամեն մարզերու մեջ, ամեն մակարդակներում։ Թեոդոր
շրջանակներում մեջ, թե հայկական մեր շրջապատում մեջ։ Մենք սիրելիներ, մեր դյան աստծո վստահող մարդիկ ենք։ Շատեր դերևս կմտածեն, որ աստծո վստահեցան, բայց աստծո օգնություն ուներ։ Մեր ծավին է դաստվածին կարծանեցին։ Հովսարակյան գսե, աստծո համար արտանություն պիտի ելա, ձեզ դանչողները դանչելով սպանեն, իսկ ձեզի իր մխիտարությամբ արտարացնե ու փառքի աստծո։ Մենք այդ օրը գաբրինք այսօր։ Ոյերը մենք ժամանակի ավելի այսօր մենք մեր ինքնությամբ ավելի աչադերյալ ենք։ Այս կարևորը, սիրելի ձնողներ, հարազատներ, ըսկուշը նանք, որ մեր զավակներուն թևերը չգտրե ըսպիրտը։ ըսկուշը նանք, որ Սամարացիի վիդագին տակ, անունին տակ, իսկական հապշտագինչ քայլեր մեր զավակներու հոգիները չմաշեցնեն։ ըսկուշը նանք, որ մենք մեր ցերկով ջերմակ չարկիչ տանք։ Ամեն մեկս կարևոր է։ Ոյ մեկը չսե, որ հայ ժողովուրդի ինչույն ձիմնաց։ Մենք հայ ժողովուրդի զավակներն ենք, մեկ ամբողջությունը։ Ես կարոտեմ, որ Աստված իր երկրային խաղաղության մեջ համչեցնե մեր 6 միլիոն նահատակներու հոգին։ Դերձորյան ապատի մեջ ապրած, շնչած և անշնչացած բոլոր մարդկանց հոգիներ Աստված երկնային լույսի արքայության մեջ հանգեցնեն։ Անոնք պարավորված են, մենք է, որ անոնց իշարագին պետք ունենք։ Հետևաբար, այսօրվան ձեզի փոխանցելիք հետևյալն է։ Պահենք մեր ազատությունը, հոգի ազատությունը։ Ազատ չենք եմ, որ դաբրինք երբյունը մեջ, որ ազատություն են եմ։ Ազատ ենք այնը դեմ, եվ որ մենք գբահբանենք մեր ինքնությունը։ Եվ որ գբահբանենք մեր հավատքը, գբահբանենք մեր թիմակիցը, մեր մշակույթը, մեր եկեղեցին, մեր հայրենիքը, այլ խոսքով այն բոլոր սրբությունները, որ մեր հայրենը մեզի փոխանցեցին իրենց անունով։ Ծաղիկը սիրելիներ, մինչև որ չուր չդաս, չծաղիր։ Մեր 6 միլիոն նահատակները իրենց արյունը տապեցին, որպեսի մենք այսօր ծաղկին։ Կուրունապետ ծաղիկ դառնալ և քաղ դառնալ պատմական Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Մերսու, ձեր քաջալերական հրախուսիչ և մանավանդ լավադես խոսկերուն համար, վստահենք, որ մեր դեսիլքը պիտի իրականանա։ Մեր այս բաժնի հայտաքիրը երջացած է, բայց մենք պիտի ուղվինք, վարը խաչտեպի խաչտար պիտի երթանք, որպեսի հոնհոմավարություն ունենանք և հոգեհանգստյան արարողություն։ Մենք այսօր մեր մեջ ունինք հարկերի անձնավորությունը, վերաբրողմը, որ ուզեմ հաճույքով ներկայացնել զինք, որ քիչ հետո ձաղկեպը սատ պիտի ձևեր է խաչքարի մոտ։ Այդ հարկերի անձնավորությունն է բարոն Ժոզեֆ Մանջիկյանը։ Բարոն Ժոզեֆ Մանջիկյանը ծնած է Կեսաբ, մայիս 9, 1910-ին, արդեն մի քանի շաբաթ երկ իր 100-ամյա բարեթարցը պիտի դիմավորի։ Մանջիկյան ինք դարեկան էր
երբ թուրքերը կողմի ակսորված է եւ հասած է աման անգի եւ 8 տարեկանին փոխադրված է Երուսաղեմ Բարոն Ժոզեֆ Երազե ասկասեր եւ գրոնասեր ելալով դիբար հայմ Մենք շնորհակալ ենք Բարոն Ժոզեֆ Մանջիկյանին որ ներկայ է այսօր Մանամանտ Մանջիկյան ընտանիքին որոնք մեզի արիտը դեմին արիտը ընձայեցին որպեսի կարենանք մենք հարկերի Բարոն Մանջիկյանը Բարոն Մանջիկյանին հանդիպել եւ վայելել զինք այսօր Քիչատո Իրենա Դավիթ Միդիդան եթե ունի սերիկներ մենք ուրախությամբ պիտի լսենք զինք Մի քանի վարգանեն արդեն մի ուղին խաչտարի մոտ բայց անգե անգախ Բզի հայտարարություն ունիմ մեր այսօրվան հայտակիրը շաբաթ օր Արաջիկա շաբաթ ապրիլի 24-ին իդի ներկայացվի հայ ինքնության հուսկի հերավեսիլեն որ գանխավ շնորհակալություն ուզենք հայտնել դեմորեն Բարոն Խաչիկ Շահինյանին եւ գրնակ դիտել Արույո Channel 32-ին բոլոր օրը։ Իսկ եթե չեք գնար այդ կայանին դիտել, դեռնակ դիտել ինտերնետեն www.pasadenacommunitynetwork.com։ Եվ իդուզեի սելթե հարաչիկա շապատ ապրիլ 24-ին կաղակավետարանին արջև ոգեգոչման հանդիսություն դա եվ մեր աշակերտները ելույթ պիտի ունենան Կաչալերի եւ ուրախալի է ձեր ներկայությունը։ Արաբոդյան ժամը 10:12-ին միայն քաղաքապետարանին առջև Garfield Avenue-ում։ Շնորհակալություն։ Հիմա մենք խնդրենք, որ բոլորը ուղիղ դեպի խաչքար մոմերը դուրսնեն եւ որ փոքրացեն արաբոդյան։
Christos Astvats, ara hankist ye vogormutyun, yev mez megavoratsas shnorya astoghutyun hantsanats. Yev yevs khauchanas zer achesu, vastankutsyalov vos da achesu da spurgichi mer Christos, zizlos antartars antaseyevs pes getse shnorim vormutyan yuro, amenagal der Astvats mer getsoye vormya. Der vogormya, der vogormya, der vogormya. Ov Christos mer Astvatsa. Tun vor anohagales yev parekut tun ov hazor astvats hishe mer meg yev 10 million nahadak hayrer yev mayrera voronk zohkatsin 1915-i turk garabarutyan gome gazmagerbvats tsegasparutyan voronk derzorian abadin mech antagh mnatsin Հզոր դեր, անոնց հոգիներուն լույս հանչեցուր և մեզ բոլորիս ու սուր հոգվո մխիտարությունդ և զորությունդ և ինչպես դեր ուն այսօր մեզի պատկամեցիր, մեզ վերստին ու սուր հոգիովդ լեցուր և մեզ մեր հավատքին մեջ, քրիստոնեական ինքնության մեջ, մեր ասկային գիտակցության մեջ միշտ առողջ պահեք. Որպեսի քալենք մեր նահատակներու կծած ուղի են, որ թեպի քեզ ու կարաչնորդեն։ Պրգե մեր ամբողջ ազգը երևելի և աներևույթ սատանայի հարձակումներեն, մեր հայրենիքը, Հայաստան աշխարը, Արցախը, Չավախքը և համայն ըսպիրկը և ըսպիրկի մեջ բնակող մեր բոլոր ժողովրդի զավակները։ Հիշե մեր մեկ և 10 միլիոն նահատակները, ոդև թուն հզոր աստված, արդարատատ աստված ես, թուն է, որ բոլորը բիդիտատ ես, թե ողջերը,
եւ դե մեռացնող։ Զիրենք արքայության մեջ ընդունում եւ մեզի շնորե, որբեսի մենք պարավորենք ես, ով հայր, որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն, օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հավիդենից, ամեն։ Եվ կոտորածը գազվագերված է, ուրեմն, եվ իմ շրջանից հայերը հարավ արևելյան գոմը կշած է, որտեղ բնակիչները արաբ ժողովուրդ էին, եվ Անոս Ձերգայության ճարտ կոտորած չեն եղած, բայց այնպես սրած են, որ նեղության մեջ մերնեն, ամեն օր զոհեր նրանց ներգային։ Ես այն ժամանակ 5 տարեկան եղած եմ, երազը մեզ ծազեմ գիչ եմ։ Իսկ կու հայրդ ողջ ողջ աղեցին։ Այդ ժամանակ մինչև Ջորդան հասած եք առաջին անգամ, երգարազը շաբաթներ ամսներ ժամանակ, առաջին անգամ դեղավորված ենք Ջորդանին, երկրորդ
մեծ քաղաքը ցարտոշված եղա որ մեծ հայրս եւ աշխագաններ շատ մեծ են հետ են իմ հայրս ալ 4 տարի հավադարեմ զենվոր եղած է Թուրքիան բայց Թուրքերը անկյացներուն թեմա բարդվելով շատ քեշ ասկացած են որովհետեւ իրենք միշտ այն հավատքն են որ որպես իսլամ իրենք միշտ պետք է հաղթեն սուրով բայց հաղթվելով մաջարով նահանջած են եւ սուեզի ջրանցին քովը կդնվող ավազե անաբադեն մեջը հայ զինվորները հավաքած են իրենց ձեռքով ավազը փորել դված են որպես վրեժ որովհետեւ անգլիացիները քրիստոնյա են եւ իրենք գոչեն գյավոր կան այլաս անհավատ Adora Vereja hayeren avazen vorbes kristonya yev im hayres mechel lalov vogh vogh tagazen yes asiga im atsazem arab zeruni martiknere vat bavor martiknere vorom zenvor yegazen at zamanak yev antsam nerga yegazen yev Երեք օր հետո այդ ավազը վրա քալած է, քանի որ ավազը շատ խոշոր է, մեջեն օդ կասի երևի, դեր գսե հողը գշարժեր գսե։ Ուրեմն գսե, որ իսլամությունը ադեգա չսեր, որովհետև թուրքերը գսե, մեր գրոնքը ուրիշին արջևը ավելի նպաստացը ծուցած էր իրենց I think in Islam it turned out more with Zen courses, you know, give us best manner in the world. Շնորհակալ եմ, որ եկար այսօր մեր մաստագից եղար մեր հայդակրին, աստված քեզ զորացնե, եւ շնորհակալ ենք ամեն դրոցին գոմե։ Thank you. Thank you. Աստված քեզի ավելի 100 դարեկան մնալ բարի։ Baron Şahin, mek var niyeti biz nasıl kılıyoruz? Yasin ve Gavri kaç kalıyor? Küçük yedev kına ayrı. Hiç mi yedev ayrı? Tunu, tunu. Tunu, tunu. Tunu, tunu. Tunu, tunu. Tunu, tunu. Tunu, tunu. Սիրելի ժողովուրդ, երբ չի մնում եք գիտեք, միասին երգենք։ Արամ։ Երբ չի մնում երկու ջան, հենք էր մենք գտնում հանար, այսպես ահակեց արեկագեր, Սատանաբադի մայրը մեծ, այսպես ահակեց արեկագեր, Սատանաբադի մայրը մեծ, Սանգեր, ով հանչեք, Սրբան զանգաչեր ինգանչեք, այս արտարդանից, սերուտ մեր դուք ձեզ ճանաչեք, Սարդարաբադից, բայց մենք չընկանք, մենք միշկանք, մենք չհանկանք, դեր գկանք, երբ դազակը, ահազակը, որ մեր հոգու բարձ կդան, երբ դազանքը, ահազանքը, որ մեր հոգու բարձ կդան, զանքեր, ողան չեք, սրպազանա չերի գան չեք, այս սարտար բադից, սերուտ մեր դուք ձեզ Շնորհակալ եմ բոլորիդ, որ այսօր մասնակից եղաք մեր հայդակին։ Չիմորնակ, շփադորը ապրիլ 24-ի բավական քաոտի մեջ հայդակիրներ ունին։ Հաջողեցեք եւ մասնակցեցեք։ Շնորհակալություն։
խնդրեմ որ մոմերը մարեք եւ ուշադրություն ունեք որ մեկը չայրի կամ մեկը մազը ինգրակ չի բռնվի դեր օրտն է սա փոր Thank you.